Պարոն Փաշինյան, երբ 2018 թվականին դուք մերժում էիք Սերժ Սարգսյանին, դա հիմնավորում էիք երրորդ նախագահի այն հայտարարությամբ, որ որևէ մեկը իրավունք չունի Հայաստանը երկու անգամից ավելի ղեկավարելու, սակայն դուք հիմա հավակնում եք վարչապետի պաշտոնին երրորդ անգամ։ Չի ստացվում, որ դուք այն ժամանակ պայքարում էիք ոչ թե Սերժ Սարգսյանի սուպեր վարչապետական կոստյումի դեմ, այլ այդ կոստյումի մեջ հարմար տեղավորվելու համար։ Շնորհակալություն։ Նախ 2018 թվականին իմ ասածը կախված ա եղել Սերժ Սարգսյանի հրապարակային խոստման հետ, որ ինքը չի առաջադրվի որպես վարչապետի թեկնածու։ Ինչ վերաբերվում է ձեր նշած երկրորդ հարցին վարչապետի հետ կապված, ինչքան ես գիտեմ, խորհրդարանական կառավարման երկրներում վարչապետի առաջադրման ժամկետ անգամների հետ կապված սահմանափակումներ չկան եւ այդ հարցերը կարգավորվում են կուսակցական ընտրություններով, որի ավանդույթը մենք այսօր թափանցիկ կերպով բան ենք անում, ստեղծում ենք։ Եվրոպայում լիդերներ են եղել, ովքեր 3, 4, կարող են նույնիսկ 5 անգամ առաջադրվել են, ընտրություններում առաջադրվել են եւ հաղթել են։